Եթե դուք հենց պատի մոտ եք դինելու, պատի մոտավորը այս հեռավորության վրա, ու այս լույսը ստակա դրված, ձեր աչքերն ցավացնելու, որտեղ կամերաներ ադիմած, լույսներ ադիմած, մի քիչ սոժը անհարմար։ Այստեղ Կոլյան չգիտես ինչու հենց իմ օրինակով ցույց է տալիս, թե ինչպիսին չպետք է լինի կադրը։ Մենք Վանաձորում ենք, որ մեզ ուղարկել էին Մեդիանախաձեռնությունների կենտրոնն ու UNICEF-ը վլոգինգով հետաքրքրված պատանիներին ու երիտասարդներին աշխարհի ամենալավ մասնագիտության մասին պատմելու։ Մեզ հյուրընկալել էր ՀԿ կենտրոնը։ Մենք սկզբում ծանոթացանք, Վեգա Նիկոլյան շատ լավ մարդիկ էին։ Մենք իրենց հետ ես չեմ ասել, որ տենց ասի։ Սկզբում խոսեցինք, թե ինչից կարելի է սկսել վիդեո բլոգ անել, թե մենք պետք է ունենանք միտք և այդ միտքը արդեն ստեղծենք։ Ծանոթանալուց ու մասնակիցներին վլոգինգի տված հնարավորությունների հետ ծանոթացնելուց հետո ավելի մանրամասն սովորեցինք, թե որոնք են վլոգեր դառնալու առաջին քայլերը՝ YouTube-ում ալիք բացելուց մինչև անձնական բրենդի ստեղծում, մոնետիզացիա ու գումար վաստակելու այլ միջոցներ։ Կոմենտ դարձնեք ամեն մեկը անգամ իրանց հենց ռեալ պրոֆիլներով ինչ մտածում են, այդ գրում են։ Այսինքն տենց բաների պետք է պատրաստ լինելու հաշվի առնել։ Իհարկե չենք ցածրել նաև բլոգեր լինելու դժվար կողմերը։ Բացի բլոգինգով զբաղվել, մտածում եմ մեծ մասը, որ հիմնական մտածել դրական կողմեր, դա լավ ածվի, բայց դրա հետ մեկտեղ կա նաև սենց հասարակական կողմերը, որ բացի դրանից պետք է դա հաշվի առնենք։ Ես նաև ինչպես հեշտ է գործը, այնպես էլ շատ բարդ է, որովհետև լիք բաներ կա, որ սովորական մարդը չի կարա դիրապետի, պետք է սովորի։ Դասընթացի երկրորդ օրն ավելի տեխնիկական էր։ Կադրում ուրիշ բաներ են կատարվում, իսկ այս մարդու ձայնն է, հա՞։ Դա կոչվում է voice-over, ու այս voice-over-ն է։ Ու ի զարմանս մեզ, տեխնիկական հմտությունների հատվածը մասնակիցներին ավելի դուր եկավ։ Ինձ ամենաշատը դուր եկավ ֆոնի այդ հատվածը, նաև լույսի հատվածը։ Ինձ շատ դուր եկավ վիդեոյի հետ կապված, թե ինչպես նկարել լուսավորությունը, ձայնը, շատ հետաքրքիր էր, եւ հիմա ստացում եմ մոնտաժին, որ սովորեմ նաև մոնտաժ անել։ Քանի որ մասնակիցների աշխատանքային հիմնական գործիքը հեռախոսն էր, մոնտաժային հմտություններ սովորեցինք ոչ միայն համակարգչով մոնտաժի համար, այլ նաև հեռախոսի։ Գիտելիքը բնականաբար շատ օգնի եւ լսարանի երեխաներին եւ մեծահասակներին շատ լավ կլինի, որ ընդհանրապես մարզերում այսպիսի այցերը շատ լինեն եւ շարունակական։ Ես էլ շատ կուզեմ դառնալ բլոգեր, որ ավելի հայտնի լինեմ, ավելի հետաքրքիր վիդեոներ կանեմ մարդկանց համար։ Հագելներ, սա այդպես գտալիս է երկրորդ կամերան, ընդդեմ ունենք նաեւ ռեժիստոր, աչքով մի վերաբերական, որոնք շատ լավ են աշխատում։ Ամենահետաքրքիր պահը թողել էինք վերջում։ Չնայած ժամանակի սուղ լինելուն, մասնակիցները հասցրեցին ինքնուրույն նկարահանել ու մոնտաժել տեսանյութեր։ Ես այստեղ ճանոթացել եմ ողջույն բոլորի, ես Ամալյան եմ, ես Ալան եմ, ես Հենք Ճիշտնյանն եմ։ Ահա իմ մեր ավակ ընկեր Ռոզի։ Բեկ։ Դե իսկ մինչև մենք նոր դասընթացով կգանք քեզ մոտ, վլոգինգի մասին լիքը բան կարող ես սովորել հենց այս ալիքում՝ վլոգինգի on-line course playlist-ում։ Այնպես որ մի մոռացիր բաժանորդագրվել ու սեղմել զանգակի կոճակը։